Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի գլխավոր խորհրդական նախկին կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Հարայք Հարությունյանը նշանակվել է վարչապետի աշխատակազմի ղեկավար։ Մեկ այլ որոշմամբ Արսեն Թորոսյանը ազատվել է վարչապետի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից։ Տեղի ունեցել կառավարության հերթական նիստ օրակարգի զեկուցվող հարցերի քննարկումից առաջ, որոնք ընդամենը երկուսն էին, վարչապետի պաշտոնակատարը նշել է, որ 2021 թվականի համար տնտեսական աճի կանխատեսումները փոխվում են։ Հիմա կանխատեսվում է արդեն 6% տնտեսական աճ, այսինքն նախորդ կանխատեսումից մոտ կրկնակի ավելի։ Նիկոլ Փաշինյանը նշել է նաև, որ կիսամյակի կտրվածքով հարկային եկամուտների հավաքագրումը գերակատարվել է։ Պետեկամուտների Կոմիտեի ղեկավարը հստակեցրել է, որ գերակատարվել է մոտ 52.5 միլիարդ դրամով։ Որակարգային առաջին հարցը վերաբերել է պետական բյուջեի վերաբաշխումներին, որի արդյունքում հերթական ֆինանսական աջակցությունը կուղղվի Արցախին։ Այս նախագծով առաջարկում է շուրջ 8.8 միլիարդ դրամ գումար հատկացնել, որից 1.2 միլիարդ դրամը կօգտագործվի բնակիչների կողմից կոմունալ վճարների վճարման համար, իսկ մնացածը միջպետական վարկի տրամադրման շրջանակում կհատկացվի Արցախի Հանրապետությանը։ Ուզում եմ ուղղակի նշել, որ այս տարվա բյուջեով նախատեսված միջպետական վարկը ունեցել է նույն տրամաբանությունը, ինչ մինչև պատերազմը, և այն ըստ էության սպառվել է ամբողջությամբ առաջին կիսամյակում, գրեթե ամբողջությամբ առաջին կիսամյակում, քանի որ սեփական տնտեսությունը նոր եկամուտներ հնարավորություն չի ունեցել գեներացնել, և դրանով պայմանավորված հիմա նաև լրացուցիչ միջպետական վարկի տրամադրումը նախատեսվում առաջարկվող նախագծով։ Ուզում եմ հիշեցնել բոլորիս, որ այս ընթացքում նոյեմբերի 9-ից հետո իրականացվել է շուտ 14 ծրագիր։ Ընդհանուր առմամբ մենք ընդունել ենք շուրջ 74 միլիարդ դրամի աջակցման ծրագրեր, գումարվում է նաև այս 9 միլիարդը, և ըստ էության կարող ենք արձանագրել, որ Արցախին մեր աջակցության փաթեթը կազմում է արդեն 83 միլիարդ դրամ, որից 52 միլիարդ դրամը այս պահի դրությամբ ծախսվել է։ Իմ թվարկած ծրագրերից մի մասը ընթացքի մեջ են, մյուս մասը ավարտվել են, և իհարկե մենք շարունակելու ենք աջակցությունը Արցախի մեր հայրենակիցներին, բայց նաև այստեղ տրամաբանությունը որոշակի հնդածած փոփոխությամբ պիտի ենթարկվի, որպեսզի արդեն վերականգնման ծրագրերը փոխարինվեն զարգացման ծրագրերով, որպեսզի Արցախի տնտեսությունը սկսի աշխատել, աշխատանքի շուկան և ընդհանրապես տնտեսական հարաբերությունները վերականգնվեն, և Արցախում արդեն գումարներ գեներացվեն, և մեր աջակցությունն էլ ծախսվի զարգացման ծրագրերի վրա։ Նյու Ջերսին դարձել է ամերիկյան 10-րդ նահանգը, որը պաշտոնապես ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը։ Ամերիկայի հայ դատի գրասենյակի փոխանցմամբ Նյու Ջերսի նահանգի սենատը միաձայն ընդունել է նահանգի սենատոր Ջոզեֆ Լագանայի նախաձեռնած բանաձևը։ Բացի Արցախի ճանաչումից, այն դատապարտում է Թուրքիային և Ադրբեջանին Արցախի և Հայաստանի խաղաղ բնակչության դեմ ագրեսիայի համար, և վերահաստատում նահանգի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը։ Արցախի Հանրապետության ժողովրդի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչում այլ ընտրանք չունի, և այդ նպատակի իրագործման համար շարունակելու ենք մեր համառ պայքարը։ Նյու Ջերսի սենատի կողմից Արցախի ճանաչման մասին բանաձևի ընդունումից հետո իր ֆեյսբուքյան էջում գրել է Արցախի նախագահ Հարայք Հարությունյանը, Արցախի ժողովրդի անունից իր երախտագիտությունը հայտնելով Ամերիկայի հայ դատի հանձնախմբին և բանաձևը նախաձեռնած սենատոր Ջոզեֆ Լագանին։ Արցախի անվտանգությանը ջրային ռեսուրսներին, ֆինանսական հիմնախնդիրներին և կարևոր հայլ ոլորտներին առնչվող հարցերի առցանց ասուլիսի ձևաչափով պատասխանել է այսօր Արցախի Հանրապետության պետնախարար Արտակ Բեգլարյանը։ Որոշակի լկտի վարք լինում է ադրբեջանական կողմից, այդ թվում ճանապարհներով անցնելիս, բայց նշեմ, որ այս մասով երեք նախագահն էլ ազգային ժողովում հայտարարեց, որ Կարմիր Շուկա Շուշի ճանապարից շուտով մի քանի ամսվա ընթացքում ադրբեջանական կողմը այլևս ընդհանրապես չի օգտվելու։
այս մասով էլ լրացուցիչ աշխատանքներ տանում ենք եւ նաեւ աշխատանքներ են տարվում նաեւ այդ ճանապարհների անվտանգության մակարդակը բարձրացնելու, այդ թվում գիշերային լուսավորվածության հարցերն են լուծվում, վերահսկողությունն է լրացուցիչ ուժեղացվում եւ այլն եւ այլն։ Մարա Պետրոսյանը խնդրում է անկեղծ եւ մանրամասն նկարագրել Արցախի հանրապետության ապագան, բացելով բոլոր փակագծերը եւ կուլիսային պայմանավորվածությունները։ Արցախի քաղաքացիները իրավունք ունեն իմանան այս ամենի մասին, հավելում է օկտատերը։ Որևէ կուլիսային պայմանավորվածությունից անկեղծորեն ես տեղյակ չեմ, չեմ կարող նմանատիպ որևէ բան նշել։ Արցախի ապագան կարող եմ ասել, որ այնքանով կարող եմ նշել, որքանով ես պատկերացնում եմ որպես պետական պաշտոնյա եւ որպես քաղաքացի ու որպես վերլուծաբան, հաշվի առնելով տարբեր ուղակի եւ անուղակի ազդող գործոններ, ես կարծում եմ, որ մեր ապագան դրական է լինելու, բայց դա նաեւ մեր այսօրվա ջանքերից է կախված եւ մեր եւ ողջ հայ ժողովրդի, մենք միայնակ չենք այս հարցում։ Եվ ինչքան շատ կարողանանք մենք շատ արցախցի պահել Արցախում, ինչքան շատ կարողանանք զարգացնել մեր տնտեսությունը, բարեփոխումներ իրականացնել մեր պետական կառավարման ոլորտում, կրթության համակարգում, մնացած բոլոր համակարգերում եւ պատրաստվենք երկարաժամկետ զարգացման մեր պետության, մեր հայրենիքի, այնքան մեր ապագան ավելի տեսանելի, ավելի լուսավոր է լինելու։ Բայց այդ լուսավոր ապագան այդքան էլ մոտիկ չէ, այսինքն իհարկե մենք դժվարություններ կրելու ենք առաջիկա տարիներին, դժվար որոշումներ համատեղ պետք է կայացնենք, հասկանանք որ դեպքում ինչպես ենք վարվում եւ այլն եւ այլն, բայց մենք մեր պայքարում պետք է հետևողական, պետք է վճռական լինենք ու մեր ճանապարից ընդհանրապես չպետք է շեղվենք։ Այդ դեպքում մենք հաջողություն ունենալու ենք, այլ տարբերակ չկա։ Այլ տարբերակը պարզապես Արցախը լքելն է եւ մոռանալն է անցյալը, մոռանալն է մեր հայրերի, մեր պապերի եւ մեր ապագա սերունդների առջեւ մեր պարտավորությունները, բայց սա փախուստ է իրականությունից, սա փախուստ է մեր պարտավորություններից։ Դրա համար իմ անձնապես իմ վճռական որոշումն այն է, որ ես իմ ընտանիքով մնալու եմ Արցախում եւ ինձնից կախված առավելագույնը կատարելու եմ, որ մեր բոլորի ապագան լուսավոր լինի մեր հայրենիքում։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ շավարտել է բարձրաստիճան զինվորականի կողմից պետական գաղտնիք հրապարակելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Հիմնավորվել է, որ Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության նախկին պետը 2020 նոյեմբերի 19-ին հրապարակային հարցազրույցներից մեկի ժամանակ հրապարակել է պետական գաղտնիք, հանդիսացող ռազմական բնագավառի ուժ գաղտնի տեղեկություններ։ Նախկին բարձրաստիճան զինվորականը ներգրավել է որպես մեղադրյալ և նրա նկատմամբ ընտրվել է խափանման միջոց։ Քրեական գործը ուղարկվել է դատախազին մեղադրական եզրակացությունը հաստատելով դատարան ուղարկելու համար։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահ Փիտեր Մաուերը ասել է, որ այս տարի հնգապատկվել է Լեռնային Ղարաբաղում Կարմիր խաչի առաքելության ֆինանսավորումը, մոտենալով $50 միլիոն։ Նա նաև ասել է, որ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն պատրաստ է աջակցել ռազմագերիների փոխանակմանը Բաքվի և Երևանի միջև, բայց պահվող անձանց կարգավիճակի հարցը պետք է լուծեն կողմերը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձը հղել Կանադայի վարչապետ Ջաստին Թրուդոյին երկրի ազգային տոնի արթիվ։ Անցած տարի ողջ աշխարհը հառերեսվեց դժվարությունների եւ մարտահրավերների։ Հայ ժողովրդի համար այն դարձավ նաեւ պատերազմի արհավիրքները վերապրելու տարի։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Կանադայի կառավարությանը խաղաղության վերահաստատման ուղված ջանքերի եւ հակամարտությունից տուժածներին աջակցություն տրամադրելու համար։ Լիահույս եմ, որ Կանադան որպես միջազգային իրավունք և գլոբալ իրավակարգի ամրապնդման ջատագով կշարունակի կառուցողական քաղաքականությունը տարածաշրջանի չլուծված խնդիրներ և պահպանվող անվտանգային սպառնալիքների ուղղությամբ, ասվում է ուղերձում։
Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահ, Չինաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի գլխավոր քարտուղար Սի Ցինփինին Չինաստանի կոմունիստական կուսակցության կազմավորման 100-ամյակի կապակցությամբ շնորհավորական ուղեր ցեղել վարչապետի պաշտոնակատարը։ Հայաստանը կարևորում է բարեկամական հարաբերություններով փոխշահավետ համագործակցության հետագա զարգացումը Չինաստանի հետ, մասնարարպես ասված է Նիկոլ Փաշինյանի ուղերձում։ Չինաստանում մեջուկով են տոնում կոմունիստական կուսակցության հիմնադրման 100-ամյակը։ Չինաստանի ղեկավար Սի Ցինփինը հայտարարել է, որ երկրին հաջողվել է իրագործել 100-ամյակի առաջին նպատակը՝ ձևավորել միջին բարեկեցության հասարակություն։ Նա նաև նախազգուշացրել է արտաքին ուժերին, որ չինացի ժողովուրդը կջախջախի բոլորին, ովքեր կփորձեն ճնշել Չինաստանին։ 100-ամյա հոբելյանին նվիրված տոնախմբությունը ուղեկցվել է ռազմական ինքնաթիռների թռիչքներով, հրանոթների համազարգերով։ Միջոցառմանը ներկա եղել մոտ 70,000 մարդ։ Աշխարհում կորոնավիրուսի դեմ պատվաստման հարշավի մեկնարկից այս դեկտեմբերից ի վեր ավելի քան 3 միլիարդ պատվաստում է արվել, այդ թվում հաշվարկված են նաև երկրորդ պատվաստումները։ Վերջին շրջանում միջինում օրական կատարվել է գրեթե 43 միլիոն պատվաստում, այսպիսով լիովին պատվաստվել է աշխարհի բնակչության 19.9%-ը։ Տվյալները հրապարակել է Bloomberg-ը։ Պատվաստումներ են արվել 180 երկրներում, ընդ որում տնտեսապես զարգացած երկրներում պատվաստումները իրականացվում են 30 անգամ ավելի արագ, քան ցածր տնտեսական ցուցանիշներով պետություններում։ Եթե պատվաստումների տեմպը չմեծանա, ապա գլոբալ իմունիտետի բարձր մակարդակի հասնելու համար կպահանջվի ևս 1 տարի։ Նշենք, որ համավարակի սկզբից մինչև օրս աշխարհում կորոնավիրուսը հայտնաբերվել գրեթե 183 միլիոն մարդու մոտ, վիրուսից մահվան դեպքերի թիվը մոտենում է 4 միլիոնի։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի 126 նոր դեպք է հաստատվել, ինչը կազմում է թեստավորվածների 3.2%-ը։ Գրանցվել է 4 վարակագրի մահվան դեպք, որոնցից 1-ը այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով մահացածների ընդհանուր թիվը հասել է 5617-ի։ Արդեն 3 օր շարունակ նոր դեպքերի քանակը գերազանցում է ուժվածների թվին, արդյունքում փոքրինչ ավելացել է հաստատի հիվանդների թիվը և այժմ այն կազմում է 2722 մարդ։ Հայաստանի առողջապահության նախարարությունից հայտնում են, որ Սպուտնիկ V-ով պատվաստման տարիքային շեմը հանվել է։ Հուլիսի 1-ից Հայաստանում Սպուտնիկ V պատվաստանյութով պատվաստումները կարող են իրականացվել ինչպես ռիսկի խմբերում, այնպես էլ 18 տարեկան և բարձր տարիքի անձանց շրջանում, ըստ դիմելույթյան կամավորության սկզբունքի։ Հիշեցնենք, որ նախկինում Սպուտնիկ V պատվաստանյութով պատվաստումները նախատեսված էին միայն 18 տարեկան և բարձր տարիքի քրոնիկ հիվանդների, 18-ից 54 տարեկան բուժաշխատողների, սոցիալական խնամքի կենտրոնների բնակիչների և աշխատակիցների համար։ Այսպիսով Հայաստանում COVID-19-ի դեմ առկա բոլոր 3 պատվաստանյութերով՝ AstraZeneca-յով, GAM COVID-Vac, այսինքն Sputnik V-ով և Coronavac-ով կարող են պատվաստվել 18 և բարձր տարիքի անձինք ըստ դիմելույթյան կամավորության սկզբունքով։ 3-3-օյան Դորտմունդում ավարտված ազատ ոչի մշամարտի մինչև 21 տարեկանների Եվրոպայի առաջնությանը փայլուն հանդես եկավ Գյումրեցի ՀՍԿ 125 կիլոգրամ քաշային Լովա Գևորքյանը։ Լովան նախ 10-0 հաշվով առավելության ասավ Լե Յակոբ Շչերչակի նկատմամբ, ապա նույն հաշվով հաղթեց մոլդավացի Պիրտաչին։ Կիսաեզրափակչում Գյումրեցի ըմբիշը 12 հաշվով պարտության մատնեց շատ ուժեղ մրցակցի ռուսաստանցի Արսամակ Զասևին և դուրս եկավ եզրափակիչ, որտեղ արդեն ժամանակից շուտ, ընդամենը 2 րոպե 34 վայրկյանում 11-0 հաշվով ջախջախեց ադրբեջանցի Այդին Ահմադովին և հրճակվեց Եվրոպայի չեմպիոն։ Ընդհանուր առմամբ Հայաստանի հավաքականը այս առաջնությունում նվաճեց 5 մեդալ, 1 ոսկի, 2 արծաթ, 2 բրոնզ։ Եղանակային անոմալիաները շարունակվում են աշխարհի տարբեր անկյուններում։ Կանադայի արևմուտքում անոմալ տապի պատճառով վերջին 5 օրերի ընթացքում հանկարծամահության դեպքերի թիվը եռապատկվել է, հասնելով մոտ 500-ի։ Ռեկորդային բարձր ջերմաստիճանը կանադական Լիտոն քաղաքում անտառային հրդեհի պատճառ է դարձել։ Բնակիչները տարհանվել են։ Ամերիկյան Օրեգոն նահանգում սաստիկ շոկը 60-ից ավելի մարդու կյանք է խլել։ Մյուս տեղերում բոլորովին այլ երևույթներ են։ Օրինակ Ֆրանսիայի Պլոմբիեր Լեբեն քաղաքը ծածկվել է կաշկուտի 60 սանտիմետրանոց շերտով։ Ամպրոպի հետևանքով նաև ծառեր են տապալվել, վնասվել են
հոսանքագծեր։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտնում է, որ 3 ժամը 19-ի սահմաններում Խոսրովի պետական արգելոցի Ջղնգյոլ կոչվող հատվածում հրդեհ է բռնկվել, հրդեհաշիժման աշխատանքներին մասնակցում է 81 փրկարար եւ Խոսրովի անտառ պետական արգելոցի 40 աշխատակից։ Հայրվում է մոտ 7000 քառակուսի մետր խոտածած գույթ, դորֆաշեն եւ գիհու ծառեր։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին։Օպերատորների հետևյալ կապուղիներով Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։